Եկին Ադիբեկյան տեսնում ենք որպես զուգահեռ process-ներին Ադրբեջանը իր հայտարարություններով կարծեք հող է նախապատրաստում հերթական ագրեսիայի համար ինչ է կարծում եվրոպական բարձրաստիճան պաշտոնյաները ինչ կարող են անել Հայաստանի Հանրապետության անվտանգության համար Սա հարցը նրանում չի ինչ կարող են անել այլ այն է ինչ կցանկանան անել եւ ինչ կանեն որովհետեւ նրանք շատ բան կարող են անել բայց այդ կարողություններից որ կետերը նրանք կկիրառեն դա հարց է հենց երեք երեկոյան ես այսինքն երեկոյան չէ ամբողջ օրը զբաղված էի գերմանական վավերագրական ֆիլմի թարգմանությամբ որը հերարցակվել էր գերմանական առաջատար հեռուստաալիքներից մեկով որը կոչվում էր պայքար Բարբասասիյո կոռուպցիա Ադրբեջան գերմանական ժուրնալիստները գերմանական եւ առհասարակ եվրոպական падգամավորներին եվրոխորթ եւ իրենց երկրների պարլամենտների падգամավորների հետ էին խոսում այդ Ադրբեջանում տիրող իրավիճակի մասին ֆիլմեր շատ հետաքրքիր ծավալու եվրոպական գերմանական Բունդեստագի падգամավոր Ֆրանկ Շվաբը պարզ եւ հստակ պնդում է այո մենք գիտենք ինչ է կատարվում Ադրբեջանում այո մենք գիտենք Ադրբեջանում կոռուպցիայի եւ մարդու իրավունքների ոտնահարման մասին այնուամենայնիվ մենք Ադրբեջանում ունենք շահեր եւ Ադրբեջանի հետ ոչ միայն չենք խզելու մեր հարաբերությունները այլ նաեւ հակառակը մենք ամրապնդելու ենք Ադրբեջանում գործող ռեժիմը սա ինչ է նշանակում դա նշանակում է որ առնվազն Գերմանիան, որը եվրոպական ընտանիքի առաջատար երկիրն է, թիվ 1 երկիրն է, նրանք պատրաստվում են խորացնել Ադրբեջանի հետ հարաբերությունները եւ բնական է, որ նրանք ոչինչ չեն անելու, որ սաստեն Ադրբեջանին նրա ագրեսիվ նկարտումները առնվազն սահմանափակելու էլ չեմ ասում որ դադարեցնելու դրանից բխում է մի պարզ բան որ եվրոպան կարող է անել շատ բան բայց չի անելու ոչինչ որովհետև նա ունի շահեր եւ ի դեպ ասած ոչ միայն Ադրբեջանում այլ նաեւ Հայաստանում որովհետև Հայաստանի Պալեստինիս կապայմանները շատ հետաքրքիր են Եվրոպային եւ նրանք պատրաստվում են այդ տարածքները ի դեպ ասած խոսքը գնում է Սունիքի եւ Տավուշի մասին որտեղ կա ոչ միայն ոսկի այլ նաեւ պղինձ եւ ռիդկազիմելնի լիցի օրինակ որը նրանք պատրաստվում են շահագործել Ադրբեջանի հետ որովհետեւ նրանք ունեն Ադրբեջանի հետ վաղեմյա հարաբերություններ նրանք ունեն մեծ ներդրումներ ադրբեջանական տեսությունը եւ նրանց ձեռնտու է որ այդ տարածքները անցնեն Ադրբեջանին եւ նրանք շարունակեն իրենց տնտեսական գործունեությունը խլելով Հայաստանից իրենց տարածքները օրինական սա է եվրոպայի անելիքը մեր տարածաշրջանում դրա դիմաց Հայաստանը ստանում է չգիտեմ կոնֆետի ֆանտիկներ փոչ խոստումներ դեմոկրատիա, մարդու իրավունքներ, ես չգիտեմ, այնտեղ խոսքի ազատություն, որ ձեզ ամեն ինչ դուք կլինեք ազատ եւ երջանիկ, եւ դրա այդ զուգահեռ մենք տեսնում ենք, որ Եվրոպան ինչ է անում, մատակարարելու է Հայաստանին, ոչ մահազեն զենք, ոչ մահաբեր զենք։ Իսկ ի՞նչ ան ոչ մահաբեր զենքը։ Դա ներքին ոստիկանական համակարգի զինումն է, այսինքն որ մեր նման մարդկանց ծեծեն, բայց չսփանեն։ Այսինքն Եվրոպան ինչպես Ալիևի ռեժիմն է ամրապնդում իր շահերից ելնելով, այնպես էլ ամրապնդելու է Փաշինյանի ռեժիմը, որովհետև դա տնտեսապես շահավետ է Եվրոպայի համար, որովհետև Եվրոպան այստեղ լուծում է որ միայն եւ միայն իր սեփական տնտեսական եւ քաղաքական շահերը։ Նրան հետաքրքիր չի ոչ Նարեկ Սամսոնյանը, ոչ Վազգեն Սաղաթելյանը, ոչ Նարեկ Մալյանը, Աշոտ Աշոտյանը, Արմեն եւ այլ մնացածները։ Որովհետեւ մենք խանգարում ենք Եվրոպայի տնտեսական շահերի սպասարկմանը։ Նրանց հետաքրքիր չի դուք ո՞նց եք ապրելու։ Նրանց հետաքրքիրը իրենց այդ փարոսակերները
ոնց են ապրելու։ Ու նրանք ապրելու են մեր երեխաների եւ մեր ապագայի հաշվին։ Սա է Եվրոպան։ Իսկ այդքան Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն դիտակցում, թե ունեն իրենց անձնական շահերը, որի համար գնի ունեց։ Անկեղծ ասած, ճիշտ կլինի այդ հարցերը հղեք Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որտեղ ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Իսկ տպավորությունը ինչպես։ Իմ տպավորությունը այն է, որ նրանք չեն դիտակցում իրենց աղետալի քայլերի հետևանքները։ Նիկոլ Փաշինյանի ինչ էր դիտակցում։